ԵԱՀԿ գործող նախագահի ներկայացուցչի դաշտային օգնականները թեև դեռ նոր են վերադարձել հայ-ադրբեջանական սահմանի դիտարկումից, սակայն նույն դիրքերի սահմաններում արդեն արտարոս դեպք է տեղի ունեցել։ Հայ դիրքապահներին է հանձնվել Ադրբեջանի Հանրապետության քաղաքացի զինծառայող Ֆիրուզ Ֆարազովը։ Սահմանախախտը ձերբակալվել է, կատարվում է հետաքննություն։ Ադրբեջանցի զինծառայողի գերության մեջ գտնվելու մասին տեղյակ է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Երևանյան գրասենյակը։ Իսկ ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի գրասենյակի կողմից անցկացվել է հայ-ադրբեջանական սահմանագծի հերթական դիտարկումը։ Հայկական կողմից դիտարկմանը մասնակցել են ԵԱՀԿ գործող նախագահի ներկայացուցչի դաշտային օգնականներ Անթալ Հերդիչը և Իրժե Աբերլեն։ Դիտարկումն անցկացվել է որոշակի հեռավորության վրա ռադիոկապի միջոցով։ Ադրբեջանական կողմը կրկին հրաժարվել է սահմանը հատելու և անմիջական դիտարկում անցկացնելու հայկական կողմի առաջարկից։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի ներկայացուցիչ Անդրանիկ Մկրտումյանն ասել է, որ հայկական կողմը առաջին անգամը չէ, որ առաջարկում է դիտարկումների ժամանակ ուղիղ հանդիպումներ կազմակերպել հրամանատարության ներկայացուցիչների, իսկ հետագայում նաև տեղի համայնքների ներկայացուցիչների միջև։ Բոլոր դեպքերում էլ ադրբեջանական կողմը մերժել է առաջարկը։ Ես վստահ եմ, որ դա շատ դրականորեն կազդի հրադադարի պահպանման վրա, բացի այդ կան տվյալներ, որ սահմանամերձ ադրբեջանական գյուղերի բնակիչները փայտերով հարձակվել են հարևան դիտակետերի իրեն զինվորների վրա, ովքեր կրակ էին բացում մեր գյուղերի ուղությամբ։ Դա խոսում է այն մասին, որ ադրբեջանի խաղաղ բնակչությունը չի ողջունում Հայաստանի խաղաղ բնակիչների ուղությամբ կրակոցները, ասել է Անդրանիկ Մկրտումյանը։ Իսկ այգեպ Արներքին, Կարմրախբյուր և Մովսես համայնքների ղեկավարները ԵԱՀԿ ներկայացուցիչներին պատմել են, որ վերջին ամիսների ընթացքում հաճախակիացել են հակառակորդի կողմից բնակավայրերի գնդակոցման դեպքերը, ինչի արդյունքում տուժել է խաղաղ բնակչությունը։ Անթալ Հերդիչը և Իրժե Աբերլեն Հայաստանի զինված ուժերի ներկայացուցիչների ուղեկցությամբ եղել են նաև Ներքին Կարմրախբյուր գյուղում, հանդիպել են գյուղատնտեսական աշխատանքների իրականացնելու ժամանակ ադրբեջանական կողմից արձակված կրակոցից վիրավորված Գոր Փիլոյանի հետ։ Արփինե Գրիգորյան, Երկիրն այսօր։